30 արծաթ հեռուստասերիալում այնպիսի իրադարձություններ են կատարվում, որ որոշ ժամանակ առաջ չենք էլ կարող պատկերացնել։ Օրինակ, Իննան հանուն իր անձնական շահի Ավետի հիշատակը վաճառեց 30 արծաթով։ Նա այսուհետ աշխատում է Դավիթի ընկերոջ գրասենյակում, որտեղ եւ աշխատում է Լիլիթը։ Լիլիթը գալիս է աշխատանքի եւ այնտեղ տեսնում Իննային։ Նա զարմանքից ապշում է, թե ինչ գործ ունի Իննան այդտեղ։ Իսկ Իննան իր հերթին շատ ինքնավստահ եւ համարձակ կերպով պատասխանում է, որ ինքը այդտեղ աշխատում է եւ զարմանալի ոչինչ չկա։ Լիլիթը միանգամից հասկանում է, թե ինչու է գործը, հասկանում է, որ Արմիդան ու Իննան գաղտնի գործարքի մեջ են։ Նա այլևս կապ չունենալով Դավիթի հետ, այնուամենայնիվ զանգում է նրան եւ հարցեր տալիս, թե ինչպես է ստացվել, որ Իննան սկսել է աշխատել Դավիթի ընկերոջ հաստատությունում եւ ինչի դիմաց է նա ստացել այդ հնարավորությունը։ Դավիթն էլ զայրանում է ու հասկանում, որ իր մայրը հերթական անգամ բոլորի ու ամեն ինչի վրայով անցել է իր որդուն ազատելու համար։ Եվ չնայած Արմիդան արդեն նախապես փորձել էր Ռոբի ու Դավիթի մոտ ներկայացնել, որ Իննան պատահաբար է հիշել Սամվելին եւ ինքը պարզապես որոշել է լավություն անել նրան եւ գործի տեղավորել ու հոգալ նրա կարիքները, այդ պահին Դավիթը ուշադրություն չդարձրեց, սակայն Լիլիթի զանգից հետո նա հասկանում է, որ ամեն բան շատ ավելի լուրջ է, քան ինքը պատկերացրել է, որ իր մայրն է ստիպել Իննային կեղծ ցուցմունք տալ Սամվելի դեմ։ Իսկ ավելի վատն այն է, թե ինչպես է Իննան այսքանից հետո նայելու Լիլիթի ու նրա մոր Ռոզայի աչքերին։ Այն նույն Իննան, ով օրեր առաջ եկել եւ Լիլիթին մեղադրում էր կողմնապահության մեջ, որ բարոյականության դասեր էր տալիս Լիլիթին, այդ մարդն այսօր իր դստերը վերադարձնելու համար համաձայնեց Արմիդայի առաջ քաշած պայմանին եւ ընդհանրապես մոռացել է Ավետի մասին։ Ավելի ճիշտ, նա հիշում է Ավետին, արտասվում, սակայն Սոնան նրա համար շատ ավելի կարևոր տեղ է զբաղեցնում։ Մի խոսքով, Դավիթը խոսում է Արմիդայի հետ եւ հարցեր ուղում նրան։ Արմիդան իհարկե սկզբում իրեն բնորոշ համառությամբ ամեն բան հերքում է, սակայն քիչ անց նա զենքը վայր է դնում եւ խոստովանում, որ այդ ինքն է ամեն ինչի հեղինակը եւ որ ինքն իր որդիների համար պատրաստ է ցանկացած քայլի։ Նա կրկին սկսում է մեղադրել Լիլիթին, որ նրա պատճառով են իրենց դժբախտությունները, սակայն Դավիթի զայրույթը չափ ու սահման չունի։ Քննիչն էլ գալիս է ու Սամվելին ձերբակալում։ Հիմա արդեն սպասենք հետաքրքիր զարգացումների եւ կիմանանք, թե իրականում ով է Ավետի սպանության մեղավորը։ Իսկ եթե պարզվի, որ դա իրոք Սամվելն է, ապա ստացվում է Արմիդան դեռ մի բան էլ լավություն է արել Լիլիթին, բացահայտելով նրա եղբոր սպանողին։ Լավություն է արել նաեւ Իննային, վերադարձնելով նրան իր երեխային։ Հարգելի հետևորդներ, նախքան ճշմարտությունը պարզվելը, արդյոք Իննան ճիշտ է վարվել համաձայնելով Արմիդայի պայմանին։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։